Արևիկ ջան, ուրախ եմ, որ մենք պիտի զրուցենք, թե ինչի մասին շատ լավ չեմ պատկերացնում, բայց մի բան կարող եմ ասել, որ առաջին անգամ ստացվում էսպես տեսախցիկների առջև ինչ-որ խնդրի շուրջ, ինչ-որ թեմաների շուրջ խորանալ, և թերևս դա մի կողմից հեշտ է խոսել, որտեվ թվում է, թե հատուկ տենց թեմաներ չունենք խոսելու, այդ թեմաները մենք մշակել ենք երևի մի 30-40 տարվա ընթացքում, այնքան ենք ասել, այնքան ենք խոսել, որ կարծես թե խոսելու բան էլ չկա, ամեն ինչ ասված է մի կողմից, մյուս կողմից ոչ մի բան պարզ չի, ոչ մի բան հայտնի չի, մենք շարունակ կանգնում ենք անորոշության առաջ, կանգնած ենք եղել և հիմա էլ կանգնած ենք մի մեծ անորոշության առաջ, և սա նշանակում է մի բան, որ մեր խոսակցությունը, չգիտեմ ինչ ուղղությունով կզարգանա, բայց հնարավոր է, որ ինչ-որ խնդիրների շուրջ կարողանանք որոշ ավելի հստակություններ ունենալ։ Ինձ այդ առումով նախ և առաջ հետաքրքրում է հետևյալը։ Ես որքան քեզ գիտեմ, որքան հիշում եմ, դու շատ սպեցիֆիկ և երկակի դիրք ես ունեցել միջավայրում։ Մի կողմից դու շատ ակտիվ ես եղել արվեստի դաշտում, ներգրաված ամեն տեսակի խոսակցությունների, դիսկուրսների մեջ, միս կողմից եղել ես կարծես թե մի տարածության վրա հեռու դրանից, ներքաշվելու պատմությունների մեջ, իրարանցումների մեջ, որոնք որ բերում են բաժանումներ, տրողումներ, այս երկակիությունը, մի կողմից մի կողմ քաշվածությունը, հեռավորությունը, դիստանսը, ասենք այդպես քննադատական դիստանս, միս կողմից կենտրոնում լինելը նշանակել է քո վիճակի փխրունություն։ Ինչ է տալիս քեզ այդ փխրունությունը քո վիճակի, ինչ է տվել մինչև հիմա և ինչպես ես կարողանում այդպես ասենք կառավարել այդ փխրունությունը։ Փորձեմ սենց պատասխանել, որ մասնագիտական տեսանկյունից ելնելով, առհասարակ արվեստագետի մասնագիտությունը ինքը ռոմանտիզմի հետ կապվածություն ունի ռոմանտիզմի հետ, բայց ռոմանտիզմը որպես այդպիսին ինձ համար միշտ բավական տարօրինակ երևույթ ա եղել, պատմական ինչ-որ երևույթների հետ կապված, և նաև արվեստի ստեղծագործությունների հետ կապված, որովհետև ես ինչքան փորձել եմ ուսումնասիրել շատ հայտնի գործեր, ինձ մոտ միշտ այդ դիստանսի արգելակումը առաջացրել է մի վանող զգացողություն, որ ռոմանտիզմի հետ կապված խնդիրը ինքը իրենով բերում է անընդհատ մարմինը շահագործելու հարց, և քանի որ որպես արվեստագետ ինձ մարմինը ձևավորելու պատկերի մեջ կամ ֆորմայի մեջ այդ հասկացողությունը միշտ հետաքրքիր ա եղել, դրա հետ կապված այսինքն այն երևույթները, որոնք որ պատկերից դուրս են գալիս արդեն
կամ ֆորմայից դուրս են գալիս եւ տեղափոխվում են կենթանի մարմնի վրա։ Ինքը ինձ միշտ դիստանսի մեջ է պահում, որովհետեւ այդ շահագործման խնդիրը, որ անդադար այդ մարմինը շահագործել եւ այն ինչ որ շատ մեծ երևույթների հետ կապված, ասենք թե հասարակական երևույթների հետ, հեղափոխական երևույթների հետ, ինձ որպես կանոն վանել այն հասկացողությունը, երբ որ պահանջում են անընդհատ մարմնի ներկայություն։ Պարադոքսալ վիճակ է ստեղծվում քո ասացից այն իմաստով, որ այսինքն ոչ միայն ասացից, ինչ որ ասում ես, այդպես էլ անում ես, այդպես էլ այդպիսի կեցվածք էլ միշտ ես ունեցել, այն իմաստով պարադոքսալ, որ մի կողմից դու խոսում ես տարածության մասին, այսինքն հայացքի մասին, իրերի նկատմամբ, մարդկանց նկատմամբ, մարմինների նկատմամբ, տարածություն, հեռավորություն, դա նշանակում է ռեֆլեքսիայի հնարավորություն, այդպես ասենք, քննադատական ռեֆլեքսիայի հնարավորություն, և խուսափել շոշափողական տակտիլ վիճակներից, այսպես ասած մարմինների միախառնվելու, մարդկանց միախառնվելու, կոլեկտիվ այդպես մարմին ձևավորելու, բայց մյուս կողմից այն դիրքից, որ դու քննադատական այդպես հայացք ես նետում երևույթներին, իրերին, և քո կարգավորումներ, գնահատականներն ես հնչեցնում, դրանք ինքնին ենթադրում են մի կապվածություն կամ, այդպես ասենք, մի կարգ, մի իշխանություն, որը առանձնապես մարդկանց ազատությունների մասին չի խոսում, ազատության մասին չի խոսում, որ կարծես թե պիտի բխեր այդպես քո բանից, քննադատական դիրքավորումից։ Դա դիրքավորումը իմ համար շատ պարզ է, որովհետև դա այն հնարավորությունն է, ասենք սկսած նրանից, որ մասնագիտություն ընտրելուց ես անընդհատ, ինձ համար հիմնական խնդիրը որ չի եղել, որ այն ինչ որ ես պիտի ասենք պատկերեմ կամ սարքեմ կամ ինչ որ մի բան, այլ բան այդ ազատության, ասենքն դիստանսից նայելու հնարավորությունը, դա իմ ազատությունն է։ Եվ ես շատ գնահատում եմ այդ ազատությունը, ոչ միայն ասենք թե իմ համար, այլ նաև ուրիշների մոտ, երբ իրենք կարողանում են ունենալով մարդկանց հետ հաղորդակցություն, կարեկցանք, ուրախություն եւ այլն եւ այլն այսպիսի երևույթներ, այնուամենայնիվ չներխուժել այդ սահմանագիծը, որը թույլ է տալիս քեզ պահպանել ինքնության մեջ, և այն ինչ որ կախված է ասենք մեծ իրադարձությունների հետ, ինքը ինձ համար ամենայն դեպս այնքան տեսանելի է դարձնում այդ տարբեր մոտեցումների կեցվածքը, օրինակի համար այս վերջի երևույթների հետ կապված, քանի որ ասենք իմ վիզուալ պատկերացումը ենթադրում եմ, որ ուժեղ է, ես անընդհատ ասենք ինչ տեքստ են, որ լսում եմ, լինի դա քաղաքական, լինի ու հասարակական եւ այլն, անընդհատ ինքը
չարտաբերելով այդ բառերը, այնուամենայնիվ անընդհատ խոսում եմ մարմնի մասին, ինչ քանակությամբ մարդ եկավ, ինչ քանակությամբ մարդ զոհվեց, ինչ քանակությամբ դրանք ինչ որ արդեն գրեթե բիոմասայի վերածված ինչ որ հասկացողություններ են, որը ինձ մոտ առաջացնում է սարսափելի զգացողություն, երբ որ անհատականությունները ուղղակի միայն ինչ որ վեհ գաղափարների կամ լավ, ես չեմ հարցրել քեզ այդ մասին, բայց նոր վիճակ է այն իմաստով, որ բնությունը ներխուժեց մեր կյանք, ու ոմանք ասում են դա քաղաքակրթության զարգացման հետևանք է, ես համավարակը նկատի ունեմ, մարդկանց բաժանում է իրարից, հեռացնում է մարմինները իրարից, ֆիզիկապես, ասում են սոցիալական հեռավորություն և այլն, ուզում եմ հարցնել, այդ վիճակը մեկուսացման, կարծես թե քեզ համար նորություն չի և ինչպես ես ընկալում այդ համատարած մեկուսացումների պայմանը քո մեկուսացվածության դիրքերից, այսինքն ինչպես ընդունեցիր համավարակը, երբ որ մարդիկ այդպես անդադար պիտի իրար հետ լինեն շատ մերցարաբերությունների մեջ, այդ թվում գրկախառնվելու, այդ թվում և դու քո արվեստանոցի խորքից, սոցիալական տարածության քո հեռավորությունից կարծես թե ոչինչ քեզ համար չփոխվեց, ինչպես դիմավորեցիր համավարակը, որ բոլորի վրա է տարածվում, ինչ փոփոխություններ քո մեջ առաջացրեց քո այդ հայացքի տեսանկյունից. Չի կարելի ասել, որ ոչինչ չփոխվեց. Դիստանսավորումը, այսինքն այդ իմ տեսանկյունից, այդ անիմաստ կոնտակտները ինձ համար դրանք կարևոր չեն եղել երբեք, ես մարդկանց մեջ լինելու, այսինքն մեծ քանակությամբ կամ փոքր քանակությամբ, դրա անհրաժեշտությունը զգացել եմ այն դեպքերում, երբ ոչ թե դու մարմնական ես շփվում, այլ ինտելեկտուալ ես շփվում, այսինքն այդ մեծ աուդիտորիայի և փոքր աուդիտորիայի փոփոխությունը ինձ համար միայն դրա համար է եղել։ Ինչ որ վերաբերվում է մեկուսացումներին, ես ինչ որ առումով համարում եմ, որ ինչ որ առումով վատ չի, որովհետև այդ կոլեկտիվի մեջ քո ինքնագնահատականը գտնելու բան, այդ պահանջը, հատկապես այսօրվա աշխարհում, երբ որ անընդհատ ինչ-որ բան է, հանդիսատեսապետ, որպեսզի դու քո ինքնագնահատականդ գտնես, ես դա համարում բավական ինֆանտիլ զգացողություն։ Այսինքն սոցիալական ցանցերի ընձեռած հնարավորությունը հաղորդակցվելու, շփվելու, այդ թվում մտավորական շփման, քեզ լյուլի բավարարում է և դու հավելյալ այդպես ֆիզիկական շփման կարիք չես ունենում։ Դու գիտես ինչ, բանը մեծ շփումների մեջ առհասարակ իմ կարծիքով մարդիկ
ինքնաբերաբար դադարում են ինքնուրույն մտածել։ Իրանք անընդհատ կրկնում են ինչ որ արդեն կարծես ավտոմատ դարձված ինչ որ դարձվածքներ կամ ասենք փիլիսոփայական ինչ որ ցիտատներ կամ քաղաքական ցիտատներ եւ ինքնուրույն մտածողության խնդիրը ինքնաբերաբար է ստացվում եւ ես էլ կարող եմ զերծ չլինել դրանից։ Դրա համար ինձ համար այդ դիստանսը որպես այդպիսին գուցե եւ մի քիչ էլ մասնագիտական է գալիս, դա ինձ համար ինչ որ մի տարածության մեջ եւ այդ տարածության հետ հարաբերվելու խնդիրը շատ կարևոր է, ասենք թե եթե նկար ես նկարում, ասենք թե այդ չափի հետ ես դու առնչվում եւ այդ ժամանակ կարողանում ես լիակատար կենտրոնանալ եւ քո ներքին խոսակցությունը, լինի դա ասենք թե ինքդ քո հետ, թե մեկ ուրիշի հետ, դու կարողանաս այդ ինքնուրույն մտածողությունը ինչ որ ձևով արտահայտել։ Եվ նույնիսկ խնդիրը նրանում չի, թե ինչ կստացվի դրանից։ Խնդիրը նրանում է, որ ինչքանով ես դու դրանից հաճույք ստանում, որ դու ի վիճակի ես այդ ընթացքում քո սեփական, ասենք թե զգացողությունները, լինի դա քո ինտելեկտը, թե քո այդ մարմինը, նորից մարմնին վերադառնամ, կարողանաս զգալ քո կենթանությունը։ Արդյոք այդ քո դիրքն է երերու, որտեվ քո մասնակցությունը թույլ է տալիս իրոք ամբողջովին մեկուսանալու հաստոցային նկարչության համար այդպես ուղղանկյուն ֆորմատը նկարի տարածության լիովին բավարար է, որպեսզի կտրվես այն իրականությունից, որը որ քեզ համար բավարար չէ, թերի է։ Մի կողմից դու այդ թերի իրականությունը փորձում ես կարգավորել, կարգավորված ներդաշնակ ձևով մարմնավորել այդ քո հարթության վրա, այդ ցնցումը քո դիրքի երերունությունը, որտեղ քո միջով պիտի անցնի այդ երկու իրականությունների կապը, այդ երերունությունը, կարծում ես այդ երերունությունն է քո զգացմունքների գեներացման տեղը, թե այնուամենայնիվ դու քո զգացմունքները ավելի այդպես կտավի առաջ այդպես ցայտում, ծավալվում։ Գիտես ինչ, հաճույքի խնդիրն է։ Այդ որ ասում եմ, կենթանի զգալու հաճույքը, որ ինչ որ մի բան մտածեցի, ինչ ինձ է հետաքրքիր։ Արդյոք հետաքրքիր է մեկ ուրիշին, դա երկրորդական հարց է։ Այդ հաճույք ստանալու ինքնաբավության, այդ հաճույք ստանալու խնդիրը ինձ համար շատ կարևոր է։ Դրա համար այն ամեն տեսակի հաճույքների մասին մարդիկ, որ խոսում են, ինձ համար դրանք բավական կասկածելի, ինչ որտեղ ավելի ընդօրինակված կամ ասենք ստանդարտների մեջ մտնելու հարց է։ Ե
որովհետև ի վերջո բանը այդ ինդիվիդուալ հաճույքի զգացողությունը ինձ թվում է հենց երևի թե արվեստը դրա մեջ է, ես հիպնոսը դրանով պատճառով է քեզ հետաքրքրում հիպնոտիզմը պես հիպնոտիզմ, մագնետիզմներ, զանազան, ձգելու գործողություններ, որ ենթադրում է համապատասխանաբար իբրև հետևանք զանազան կլանումներ, կլանվածություն։ Ահա, այ, ճիշտ է, ճիշտ է դիտարկել այդ առումով, այո, դա եւ նույնիսկ ասենք, երբ որ ես միջավայրի հետ աշխատելու խնդիր եմ բանում, ասենք ինստալացիաների բանի մեջ, այդ ներխուժումներն էլ են, իրենք իրենցով, իրանք էլի հերմետիկ ինչ-որ խնդիրներ ունեն, որովհետև այդ անընդգրկելին, ընդգրկելու այդ ռոմանտիզմը ես չունեմ, որովհետև ես գիտակցում եմ, որ այդ անընդգրկելին լավագույն դեպքում ես միայն կարող եմ ինքս իմ միջոցով անել, դրան ոչ ինչ որ մեծ ամբոխները կոգնեն, ոչ ասենք չէ իրուսի չափ տալ դիրիժորի պես, չէ, ես առհասարակ դա ինձ համար բանա, ես այդ են ինչ որ ուրիշ մարդկանց ենթարկելու հետ կապված խնդիրը, ես ուսապում եմ դրանից։ Այսինքն քեզ նախ եւ առաջ քեզ համար կարևոր է ինքդ քեզ ենթարկեցնես, այսինքն ինքնիշխանության հարցը, որը եթե արտահայտվում է նաեւ ուրիշների վրա ազդելով, միայն այդ ճանապարհով։ Այո, միայն ասենք իմ հետքով, եթե այդ հետքը ինչ-որ մեկին հետաքրքրեց և բերեց ասենք, թե այդ հասկացվածության ինքը առաջացնում այդ նույն հաճույքը, ինչ-որ ասենք, թե ես ինքս ինձ համար մտածելով և ինքս արտաբերելով այդ բան, դրանց միացումն է, որ բան, դրա համար ես ֆեյքային բաներ չեմ սիրում։ Ուղղակի իշխանության երբևիցե չէիր ձգտի։ Չէ, իշխանությունը ինձ համար անհետաքրքիր զբաղմունք, ասենց մեղմ ասեմ էլի։ Այդ բոլոր ինժիներինգները, որոնք հիմա հատկապես այդ social engineering, չգիտեմ ինչ եվ այլն, դա իմ համար բռնության ամենաբարձրագույն բանն է։ Իսկ իշխանության քննադատության տակ ինչ իմաստներ կան։ Ցանկացած քննադատություն, այդ թվում նաև քաղաքական քննադատություն, ոչ միայն արվեստի քննադատություն, այլև քաղաքական քննադատության այդպես հետին միտքը կամ հետին ցանկությունը ինչ որ բան փոխելն է։ Ես գիտեմ, որ քաղաքական թեմաները քո արվեստի համար կարևոր թեմաներ են, եւ այդ քաղաքական թեմատիկայի միջոցով դու քո դիրքավորումը, քննադատական դիրքավորումն ես արտահայտվում եղած կարգի նկատմամբ, լինի այդ կարգը լոկալ, մեր երկրի, թե գլոբալ, համաշխարհային կամ ռեգիոնալ, այդ քննադատությունը ինչին է ուղված, ինչի դեպքում, արդյոք միայն ինքդ քեզ բաժանելու այդ վիճակից, այսինքն քո տարածությունը ֆիքսելու, քո հեռավորությունը ֆիքսելու, թե այնուամենայնիվ դու կարծում ես, որ քո արարքի միջոցով այդ քննադատական հնարավոր է, որ ինչ որ փոփոխություններ մտնի այդ կարգի մեջ։ Գիտես ինչ, եւ մեկը, եւ մյուսը, բայց հիմնականում այո, այդ ժեստի միջոցով ես հույս ունեմ, եւ նաեւ համոզված եմ, որ այո, փոխվում է
որովհետև այն ինչ որ փոփոխելու հետ կապված է առհասարակ, ինչ որ մի բան կարող է փոփոխվի այն պահից իմ կարծիքով, երբ որ մեկ անհատ կամ ասենք շատ մարդիկ իրենք իրենց փոխելով են այդ բանը անում, այսինքն պարտադրված փոփոխությունը փոփոխության չի բերում, ինքը տրանսֆորմացվում է մեկ այլ ագրեսիայի, որը մեծ հաշվով ինչ որ մի այլ ձևով արտահայտվում է, եւ այդ նոր մարդ ստեղծելու, հասարակությունը փոխելու, չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն, եթե դա չի արվում դանդաղ, ապացուցելով, համոզելով, բացահայտելով, ինքը տեղի չի ունենում, դա պարզապես դեկորացիայի կամ ասենք թե բանի կոստյումի փոփոխությունը ընդամենը։ Դեթես քննադատական դիսկուրսի նկատմամբ իմ վերաբերմունքն էլ առանձնապես միանշանակ և անվերապահ չի, թե պետ և ես ինքս նախ և առաջ արվեստի քննադատեմ։ Քննադատական դիսկուրսը մի տեսակ ինձ համար նախորդ դարի կամ իսկ նախորդից 19-րդ դարի ձևավորված մի դիսկուրս է, իհարկե ոգևորված լուսավորականության գաղափարներով, բայց ես ինքս քննադատությունը իրականացնում եմ այդպես անուղակիորեն, ոչ թե ուղակիորեն, իմ քննադատությունը ինքը կոնստրուկտիվ այդպես բնույթ է կրում, այսինքն ես ոչ թե ինչ-որ մի բան, ինչ-որ մեկին քննադատում եմ, այլ փորձում եմ այն պակասությունը, որ տեսնում եմ, որի համար պիտի խոսք ասեի, այդ պակասության վրա կառուցում եմ մեկ ուրիշ բան, որի ներկայությունը տվյալ միջավայրում արդեն իսկ փոխում է իրադրությունը, իրավիճակը, այսինքն ինքը կոնստրուկտիվ, պրոյեկտիվ քննադատություն է մի տեսակ։ Ես ինչու ասացի սա, որպիսի վերադառնամ հետևյալին, դու իհարկե կանգնում ես դատարկ կտավի առաջ, ինչը նշանակում է կառուցել զրոյից, բայց դու ամբողջովին հիշողության մեջ ես, պատմական, դու ամբողջովին հանգույցների մեջ ես, կապերի, սոցիալական, քաղաքական դիսկուրսների մեջ ես, ցանցերի, որը որ մի տեսակ թարգմանում ես, տեղափոխում ես այդ դատարկ կտավի վրա, մի տեսակ զրոյից սկսել նշանակում է լինել ավելի շատ բնության մեջ, քան թե լինել պատմության։ Ո՞նց ես այդ երկուսը ներդաշնակում իրար, բնությունը պատմությանը կամ պատմությունը բնությանը։ Ես դրան որպես բնություն չեմ վերաբերվում, բացի դրանից ես զրույց չեմ սկսում, դատարկ կտավը թե դատարկ դահլիճը նշանակություն չունի, դրանք ընդհանրապես հենք են,
որոնք ունեն շերտեր։ Օրինակ ինձ համար շատ շատ հաճելի է կտավ ձգել, որովհետև ես շուշապում եմ այդ պատրամնիկը, ես շուշապում եմ այդ կտավը, ես շուշապում եմ այդ գրունտը, և այդ շերտերը միաժամանակ նաև աշխատանքային, այսինքն այն ինչ որ դրա վրա պիտի կառուցվի, դրանք զորավարական երևույթներ չեն, և այդ իսկ պատճառով ես երբեք պատահական չափերի կտավների վրա չեմ աշխատում, ինստալացիաների դեպքում պատահական դահլիճների հետ երբեք գործ չեմ ունեցել, որովհետև այդ շերտերն է, որը ինձ համար այդ կոնցեպտուալ մոտեցումն է և ոչ միայն արվեստում, այլ իմ աշխարհայացքի, որ այդ դանդաղ մտածված, կայլարքայլ և զգացողական, շատ կարևոր այդ զգացողականը, որպեսի դու զգաս այդ երևույթը և նորից մոտենամ այդ մարմնականի, որ եթե դու մարմնով չես զգում երևույթները, դրանց մասին դատողություններ անելը շատ արհեստական բան է ինձ համար, օրինակ խոսել ինչ-որ երևույթների, ինչ-որ երկրներում եղած, որտեղ ես չեմ եղել, ինձ համար միշտ շատ խորթ է, ես մինչև չեմ հայտնվում այդ հողի վրա, այդ միջավայրի վրա, այդ օդը տեսնելով, երբեք չեմ կարողանում վերլուծություններ անել, թե ինչպես այդ կառուցվում։ Շատ հետաքրքիր է մարմնականի նկատմամբ տարածություն գրավել, նյութականի նկատմամբ փանել այդ տարածությունը, աշխարհը իր նյութականությամբ, աշխարհը, եթե դա բնությունը չի, մարդկությունն է, իր տեխնոլոգիական պատմությամբ, այս քեզ համար շատ կարևոր է ունենալ տակտիլ շոշափողական հարաբերություն դրա հետ, և հնարավորինս հեռու լինել կոլեկտիվներից։ Արդյոք սրանով է պայմանավորված, որ քո նկարչության մեջ բնությունը տեղ չունի, նույնիսկ եթե դու ծաղիկներ ես նկար։ Ինչ որ առումով այո, որովհետև այս սոցիալական իրականություն, մարդկային իրականություն, ես մեծ աշխով բնությունը չեմ անջատում սոցիալական բնությունից, որովհետև բան կերպ արվեստ բառ, այսինքն ես կերպարային եմ տեսնում ամեն ինչը, շանկություն չունի դա ծաղիկա, դա ինչ-որ ձայնագրիչ կամ ինչ-որ մի բան, ես կերպարային եմ տեսնում, դրա համար դրանց համադրություններն էլ, ասենք ինչի ասենք այդ ready-made-ով աշխատելու հաճույքը ես զգում եմ, որովհետև այդ տարբեր առարկաների համադրությունը ինձ համար դրանք կերպարներ են, ոչ թե ուղղակի առարկաներ են։ Ես պատկերացնում եմ, թե այս պատերազմը ինչ մեծ սարսափ ստանեց քո մեջ։ Այո, ինձ համար ամենամեծ սարսափը կայանում է նրանում, որ այդ որպես բիոմասա ընկալումը
ինքը պատերազմը, ինքը զոհերը, ինքը սոցիումը, որը օրինակ ինձ համար դա էլ բավական սարսափելի երևույթ, որ ես տեսնում էի մարդիկ փողոցներում, ինչպես են հավաքվում, հավաքում ինչ-որ բաներ, բոլորը իրար հետ, բոլորը իրար հետ, չնայած դա շատ հումանիստական երևույթ է, բայց միաժամանակ ինքը իր երկրորդ այդ տագնապի, այդ սարսափի իրար հետ լինելու, որը չվախենա։ Դու կպատկերացնեիր օպերայի բեմը, որի վրա քողարկման ցանցեր են գործում։ Իհարկե կպատկերացնեի, իհարկե կպատկերացնեի այդպիսի մի բեմադրություն։ Իհարկե կպատկերացնեի, որովհետև դա շատ զգացողական բան է, որ վախը թաքցնելու համար մարդիկ անընդհատ ուզում են ձեռքերը բաղացնեն իրենց հիմնական, որովհետև դա նյարդային զգացողություն է առաջացնում։ Եվ իհարկե ամենասարսափելի պատկերը, որ աչքիս առաջ գալիս է, որովհետև ես նույնիսկ չեմ էլ փորձել փնտրել նայել, որովհետև պատկերացնում եմ, դա այդ գլխատված մարմիններն ա, որտեղ դա իմ համար ապոգեին ա, ուղղակի, երբ ցուցադրաբար և գիտակցաբար անջատում են գիտակցությունը մարմնից։ Երբ չես կարող միասին լինել, կամ երբ չես ուզում միասին լինել, այս փոխակերպումների, դիրքերի, դիրքավորումների, ցանկությունների փոխակերպումների կամ այդ ալիքի մասին եմ ուզում, որ քո վերաբերմունքը արտահայտես, որտև ինքը այդ վիճակի արցումայնությունը, փխրունությունը, ինքը մի տեսակ գալիս է խարխլելու այն հավասարակշռությունը, այն ներդաշնակությունը, որ փորձում ես ապահովել քո և ուրիշների, մարդկանց այդ հարաբերության մեջ, այն նուրբ քայլերը, որով փորձում ես հարաբերվել մարդկանց հետ, որ տեղի չունենա այս կտրուկ խարխլում հարաբերությունների, ո՞նց ես կարողանում դրանք տանել, արդյոք դա քեզ էլ ավելի է մղում դեպի ինքնամեկուսացման, թե կարծում ես կարող ես քո գործիքները գործածել մի ձևով, որպիսի տեղի ունենա գոնե քո չափով կայունացում այդ անցումների։ Քանի որ ես առհասարակ շատ ընտրովի եմ հարաբերվում, այսինքն նույնիսկ վիզուալ տեսնելով ինչ-որ մարդկանց, որոնց հետ ես կուզենայի հարաբերվել կամ չէի ուզենա հարաբերվել, կամ պարզապես ասենք, թե
որպես անցորդ տեսնել կամ չտեսնել, այսինքն նորից եմ ասում, այդ հաճույքի հարցն է, ինչից ես դու հաճույք ստանում, որովհետև նույն մեկ ուսացման ժամանակ, եթե ես ասենք, թե ներքին դիալոգի մեջ եմ ենթադրենք, քեզ հետ ուզում մտնել, ինձ համար շատ կարևոր է հիշել ձայնի տեմբրը, ասենք, նույնիսկ ոչ թե դիալոգի բովանդակությունը, այլ ձայնի տեմբրը, որը ինձ կհանգստացնի, կկարեկցի, ասենք, և այդ կոմպենսացիաները, որ մարդկանց հետ տեղի ունենում, նույնպես նման նուրբ բաները ինձ համար շատ կարևոր են։ Ես պատերազմից առաջ մի թեմա էի մտածել խմբային քննարկման, որ պիտի տեղի ունենար Armenian Art Fair շրջանակներում, բայց որը հետաձգվեց կամ դուրս մղվեց, չգիտեմ, այդ թեմայի գաղափարը առաջացել էր առաջին մեկուսացման, կարծր մեկուսացման շաբաթների ընթացքում, երբ կոչվում էր երկու պատուհանների արանքում, որտև տնից դուրս չէին գալիս, աշխարհը մենք նայում էինք կամ մեր տան պատուհանից, և ունեինք նույն տեսարանը, դիմացի տան կամ բակի կամ տանուքի և տեղի ունեցողը, ասենք թե ծառի ճյուղերի շարժվելը կամ փիսիկների այդպես վազուզելը տանիքներով, և համակարգչի պատուհան. Այդ երկու պատուհանի արանքում, եթե դու ունես պատ, որեն պատի վրա պիտի լինի նկար. Ես էնպիսի զգացողություն ունեցա, որ մինչև գուցե մի տարի առաջ կամ մի քիչ ավելի, ինձ թվում էր, թե խորքային հաշվով, ոչ թե կոնցեպտուալ մակարդակի վրա, այլ զգացական մակարդակի վրա, նկարը, կերպարվեստը, այս քառակուսի ֆորմատով, ինքը մարգինալները չհաշված, դադարում է շանս ունենալու մարդկանց համար լինել թանկարժեք մի բան։ Մեկուսացման այդ ընթացքում, երկու պատուհանների արանքում պատին կախված նկարը ինձ համար նորից ոնց որ դարձավ կարևոր, ինքը ոնց որ շանս դարձավ մարդկանց։ Ես սա ուզում էի ասել ոչ թե որ քո կարծիքը հարցնեմ նկարչության ճակատագրի, ես չգիտեմ դու ինչ ես մտածում, ինչ պիտի մտածես անթատ, դրա մեջ ես նկար, նկարելու մեջ ես, թեպետ և խոսում ես շրջանակից, ենթաշրջանակից, մակերեսի, բայց պատմական ճակատագրի համար, առումով ինչ ես մտածում, ես չգիտեմ, բայց ուզում եմ ասել, որ իմ նման մեկի համար այդ տեսակի մի հայտնություն, նոր հայտնություն է կատարվել, դու ինչ ես կարծում, ոչ թե իբրև նկարիչ, այլ իբրև մտածող կերպարվեստի ճակատագրի հետ կապված,
գլոբալ իմաստով ոչ թե ինքն իր մեջ, այլ մարդկանց համար, մարդկության համար, քաղաքակրթական առումով, իբրև մի առարկա, որ իր մեջ պարունակում է, իր մեջ ամբարում է, ամփոփում է ամենատարբեր տեխնիկաներ, ամենատարբեր տեխնոլոգիաներ, ամենատարբեր ժեստեր, ամենատարբեր զգացականություն, մեկ անգամ և ընդմիշտ դրված և պահպանված։ Դա նախ ինձ համար այսպիսի մի տարօրինակ պատմություն ասեմ։ Նույնիսկ, այսինքն ոչ թե նույնիսկ, իմ սեփական ստեղծագործությունները, որոնք ես ենթադրենք շրջում եմ և մոռանում, ոչ թե մոռանում, չէ, ասենք երկար ժամանակ, ասենք տարիներով չեմ հանում դուրս։ Ինձ համար շատ հետաքրքիր է այդ քիմիական պրոցեսը, որը տեղի է ունենում ժամանակ, երբ որ դու տեղյակ չես, ինչ է կատարվում։ Ես շատ հաճախ, ինչպես ուրիշի գործերը ուսումնասիրեմ, այդպես մոտենում եմ ինքս իմ գործն եմ ուսումնասիրում, որ ժամանակի ընթացքում այդ շերտերը, որ ասում եմ, շերտեր գոյություն ունեն, իհայտ են եկել քիմիական պրոցեսներ կամ բնական պրոցեսներ, ինչպես կուզեսա, որը արդեն քեզ հետ կապ չունի, որոնք այնքանով կապ ունեն, որ դու դրա հետ ինչ-որ կապ ես ունեցել ժամանակին, և այն ինչ-որ դու ասում ես, դա ինչ-որ առումով, որ ասում ես, բանա, նորից արժեքա ձեռք բերել նկարը, քանի որ այդ մեկ ունի, ինչ-որ առումով, բանա, իմաստությամբ երևույթին նայելու խնդիրը, որովհետև ցանկացածս երիտասարդ տարիքում մտահոգված ենք անընդհատ ինքնահաստատման խնդրով։ Երբ որ ինքնահաստատման երևույթը դառնում է ինչ-որ ձևի անիմաստ, երբեմն նույնիսկ արդեն ցինիզմով ես դրան վերաբերվում, ինքը ձգտում է մեկ այլ պատկերի, դրա համար մարդիկ շատ սիրում են կլասիկ արվեստը, որովհետև ինքը հետաքրքիր է ոչ այնքան իր ասած խոսքի իմաստով, ինչքան այդ իր վրա նստած շերտերի իմաստով։ Իսկ այդ ստերիլ, այսօրվա ստերիլ բաները, փաթեթավորված առարկաները, երևույթները, իրենք բան, այսինքն դա ոչ միայն 20-21-րդ դարի հետ կապված երևույթը, միշտ էլ այդպես է եղել, որ այն իրականությունը, իրական աշխարհը, որը որ ինքը շատ հաճելի է, երբ որ դու իմաստությամբ չես վերաբերվում դրան։ Ուրեմն
դու ավելի խորքեր գնացիր իհարկե, բայց ես մակերեսը նկատի ունեի, մասնավորապես նկատի ունեի շարժումները, շարժվող պատկերը, փխրունությունը։ Այն պատկերը, որ եթե համակարգչի պատուհանի մեջ մենք տեսնում ենք գեներացված արդեն ոչ թե մարդու կողմից, այլ մեքենայի կողմից, նույնիսկ եթե դրանք ինչ-որ տեսարաններ են, չգիտես ոնց նկարված և մի կետ էլ չունեն, և են նուրբ նախնական շարժումները կամ այդպես ասենք ենթաշարժումները, որ բնության մեջ կա, քամու ձևով, կենդանիների ձևով, ծաղիկների աճի ձևով, ես այդ նկատի ունեի այն մակերեսային քարացածությունը կամ անշարժությունը, որ նկարը ապահովում է մի տեսակ ստաբիլություն համատարած այդպես փլուզումների մեջ։ Եվ ինչ որ դու ասացիր, մեկ մարդու հետ կապված, մեկ մարդու պես կյանքի, նույնիսկ եթե դա այդ մարդու ամբողջ կյանքն է, կարծում ես, որ այնուամենայնիվ արվեստը կարող է մարդկության համար արվեստի առարկան, նկարը կարող է մարդկության համար դառնալ նույն տիպի կապվածության առարկա, ինչպես որ դու նկարագրեցիր, որ մի մարդու համար է դա հնարավոր։ Ինչ որ առումով այո, որովհետև գիտես ինչ, ես օրինակ շարժվող պատկերներ չեմ սիրում, նորից կարող դա մասնագիտական խնդիր է, բայց ես ինձ համար ավելի արվեստային է ստատիկան, որովհետև ստատիկայի դեպքում հաղորդակցությունը դու ես կենդանին, այսինքն այդ հաղորդակցության մեջ քո կենդանությունը հենց այդ արվեստի արկայությունը բերում է, այլապես դու արվեստ ընկալել չես կարողան, շատ սուբյեկտիվ բան եմ ուղղուցե ասում, բայց այդ անընդհատ շարժվող երևույթների մեջ, եթե նույնիսկ ասենք դա ֆիլմ չի, վիդեոինստալացիա կամ ասենք թե նույն համակարգչի մոտ, որ եթե նույնիսկ ստատիկ պատկերա, դու անընդհատ բան ես շարժում ես, չէ, իրան թերթում ես, դրա մեջ ինչ որ բան կարելի անընդհատ քեզանից ինձ վամպիրական բան կա, որ քո կենդանությունը անընդհատ քո մեջից անում քարացնում, ինձ ա քարացնում, ոչ թե ինքն ա ուզում անընդհատ արվեստի հետ շփվի, ոչ թե դու, ասենք այդ որ ասում եմ բանը, մարմնի քանակությունն ա քեզանից ուզում անընդհատ այդ մեծ ինժեներինգները, ինքը քեզ որպես սուբյեկտ չի նայում, օբյեկտ ա նայում անընդհատ։ Մենք եկանք մեր խոսակցության սկզբին ազատության և իշխանության հարաբերությունների հարցի, ով ում վրա գիշխի և ով կարող է լինել ազատ այդ իշխանությունից։ Ես հույս ունեմ, որ մարդիկ, ազատ մարդիկ, արվեստագետները այնուամենայնիվ կկարողանան մեր հասարակության մեջ ձեռք բերել հեղինակություն, դառնալ օրինակ
իրենք իրենց ստեղծող, իբրև մարդ, ազատ մարդ, որ կարողանում է ինչ-որ բաներ անել, այդ թվում նաև իր շրջապատը փոխելու իմաստով, և միաժամանակ թույլ է տալիս, որպիսի շրջապատը լինի կենդանի, ոչ թե քարացած, այսինքն նույնպես ազատ. Եվ մեր արվեստագետները կարողանան այդպիսի ազատության գոտիներ ստեղծող լինել իրենց արվեստով։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, Արևիկ ջան, կարծում եմ, որ մենք դեռևս շատ բաներ պիտի խոսեինք, բայց դեռևս մեզ որոշ ժամանակ տրված է խոսելու։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել և ցանկանալ մեզ հաղթահարել դժվարությունները, որ մենք անձնապես այս պահին ունենք առանցին մարդիկ և մեր ամբողջ հասարակություն, որ